Այս լավոր է, որովհետև մեր երկրի մեր պետականության, բանակաշինության հիմքերում կանգնած հերոսի ծննդյան օրն է, եւ եթե մենք մեր հերոսներին չհիշենք, արժանին չմատուցենք նրանց հիշատակին, ապա նոր հերոսներ չենք ունենա։ Բան անկեն դերին իրադարձությունները կորոնավիրուսի հետ կապված, ինչպես է նախատում նախարարության աշխատանքը եւ արդյոք մենք պատրաստ ենք։ Գիտեք, չեմ ուզում ինչ-որ բաներ, ես դրա մասնակ եթե չեմ, կարծում եմ դրա մասին բավականին խոսվել է, հույս ունեմ, որ այդ մի դեպքից այն կողմ չի գնա, չնայած աշխարհում Իտալիայում 3 դպրոցները որոշում են կայացվել փակել, զոհերի թիվը, եթե չեմ սխալվում, 100-ը անցել է արդեն, այսինքն Եվրոպայում այդ համաճարակը շարունակվում է, բայց հույս ունեմ, որ մենք խուսափենք։ Քննադատությունների մասնավորապես հնչում ծաղկաձորում կարանտինը անցկացնելու հետ կապված ծաղկաձորությունների երկրորդը օգնում են ասպետուրիզմին այսպես հասկվել հարվածը, ինչ եք կարծում։ Եկ կարծում կարելի այլ տարբերակ փնտրել, բայց հիմա արդեն արվել է, վարվել, բրցել է, հիմա ինչ անենք։ Կարելի այլ տարբերակ նայել, որովհետև ծաղկաձորը մեր ձմեռային թիվ 1 կուրորտն է եւ նաեւ չգիտեմ աշխարհաչակ վայրը Հայաստանում նշվող, եթե աբար լավ չէ, որ կորոնավիրուսի անունը կապվեց այդ քաղաքի հետ, բայց հիմա գոնե պետք է այդեղած վնասը ինչ-որ ձևի մաքրենք, եթե իհարկե հիմա այդ տվյալները հավաստի են, որ ծաղկաձորում հյուրանոցները դատարկեն։ Իսկ տեսնում եք անդրադառնալ։ Ես հանրակրեն չեմ մեկնաբանում, քանի որ քաղաքի արշավը մեկնարկել է, հանրակրեի թեմով չեմ խոսում։ Մենք որ ոչ այում կան, ոչ ոչում, ճիշտ չի լինի, որ խոսենք, շնորհակալ եմ։